Նազի Կամիրյանի կողմից առանձնապես խոշոր չափերի խարդախություն կատարելու ու միշարք այլ դեպքերի արդիվ հարուցված քրգորտի նախաքննությունն ավարտվել է։ Ն Ամիրյանի կողմից առանձնապես խոշոր չափերի խարդախություն կատարելու, խափայությամբ եւ վստահությունը չարաշահելով գույքային վնաս պատճառելու ընկերությունը կանխամտածված սնանկության տանելու դեպքերի արդիվ հարուցված քրյական գործի նախաքննությունն ավարտվել է՝ տեղեկացնում են ՀՀ քննչական կոմիտեից։ ՀՀ քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված բազմակողմանի քննությամբ արձվել է, որ ՀՀ կառավարության 07022001 թվականի TV90 որոշմամբ Հայապակի ՓԲ ընկերության 573 միլիոն 733 000 ՀՀ դրամի արժողությամբ 80% պետական սեփականություն հանդիսացող «Բաշնետոմսեր»-ը 145 միլիոն ՀՀ դրամով ողակի վարձակալի պայմանագրով օտարվել է Նազի կոմեդյանին։ Առաջիկա 3 տարիների ընթացքում հա ապա ծախսանակաբար 100 միլիոն, 80 միլիոն եւ 70 միլիոն ՀՀ դրամի չափով ներդրումներ կատարելու եւ որպես սոցիալական երիաշխիք 350-500 եւ 700 աշխատատեղ ապահովելու պարտադիր պայմանով։ 2001 թվականի մարտին կազմված Բաժնետոմսերի հանձնման ընդունման ակտով Նազի Կամիդյանը ձերքե վերել, դրանք իսկ ՓԲ ընկերությունը վերակազմավորվել է Բայ բյուրեղապակի բաց բաժնետիրական ընկերության։ Հետագա գործունեության ընթացքում Նազի Կամիրյանը ընկերությունը կանխամտածված ցնանկության տանելու, միևնույն ժամանակ անձամ իակում հայտնվելու մտադրությամբ, խարտախությամբ առանձնապես խոշոր չափերով գույք հապշտակելու նախնական դիտավորության իրականացման շրջանակներում այլևս չի կատարել պայմանագրով ստանձնած պարտավորվացությունները, չեն կատարվել ընկերության գործունեության ընթացքում առաջացած հարկային մարմինների եւ այլ գազམ་ակերպությունների նկատմամբ պարտավորվացությունները։ Ընկերությունը միտումնավոր կառավարել է անարդյունավետ։ Վերջինս ոչ միայն չի մարել ընկերության կրեդիտորական պարտքերը, այլև իր գործողություններով ավելացրել է դրանց ծավալը, որի հետևանքով ՀՀ արդարադատության նախարարությունն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կոգմից արկելանքի է վերցվել Հայբյուրեղապակի ԲԲ ընկերությանը պատկանող անշարժ և շարժական գույքի մի մասը՝ Ն Ամիդյանի խնդրանքով վերջնից մտերիմը մա, Իրանունից մասնակցելով ԴՀԿ ծառայության կոգմից Հայբյուրեղապակի ԲԲ-ի անշարժ գույքի օտարման վերաբերյալ հայտարարված աճուրդին եւ ճանաչվելով հաղթող 2003 թվականի հունիսի 28-ին կնքված արկուբաճարքի պայմանագրով շուկայականից էականորեն ցածր գնով 8 միլիոն 318880 դրամով կերել ընկերությանը պատկանող 9263.32 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով արթունաբերական արտադրամասը, որի վերանորոգմանն էլ հիմնականում ուղված են եղել Նազի Կամիրյանի կողմից կատարված մասնակիներջումները, այսինքն կանխամտածված երբով մասնակիներջումները կատարել այն արտադրամասում, որն ի սկզբանե նպատակե ունեցել դուրս բերել ընկերության գույքային ֆոնդից եւ հապշտակել դարձնել իրենը։ Այնուհետև ձերք βέρված գույքն իրենց փաստացի պատկանող Մեկալ կազմակերպության հաշվեկշուրում ներառելու ընկերության նպատկանող այլ գույքեր, ձերկբերելու եւ այդ հիմքիսով հապշտակություն կատարելու մտադրությունը վերշնականապես իրագործելու նպատակով նազի կամիդյանը նույն մտերիմի անվամբ ձևականորեն հիմնադրել է ՍՊ ընկերություն, որի միջոցով կրկին մասնակցել է ԴՀԿ ծառայության կողմից ընկերության շարժական գույքի օտարման վերաբերյալ հայտարարված աճյուրդին, որի արդյունքներով ճանաչվելով հաղթող, վերոնշյալ ՍՊ-ի լիազորված անձը ԴՀԿ ծառայության հետ կնքել է արխուվաճարքի պայմանագիր եւ 86 անվանում շարժական գույքերը ձերքե 47500 ՀՀ դրամով հետագայում ընդամենը 8 միլիոն 866380 ՀՀ դրամով ձեր կերված գույքը գնահատվել է 221 970000 ՀՀ դրամ եւ ներդրվել է Նազի Կամիրյանին պատկանող ՍՊ ընկերության կանոնադրական կապիտալում։ Այնուհետև կարճ ժամանակած 2004 թվականի մայիսի 4-ին Նազի Կամիրյանն կամիրյան, իր մտերիմի միջոցով ՍՊ-ի 100% բաժնեմասը 222 020000 ՀՀ դրամի արժողությամ պատարել է մեկ այլ անձի, իջ 2004 ՀՀ կանոնի հունիսի 2-ին նշված ընկերության հիմնական միջոցները, ֆինանսական միջոցները, ապրանքանյութական աշխարները, պատրաստի արտադրանքը եւ պարտքերը փոխանցվել են մեկ այլ փակ բաժնետիրական ընկերության։ Նազի Կամիդյանի վերոնշալ ղորցողությունների հետևանքով ընկերությունում կանխամտածված կերպով ստեղծվել եւ ավելացել են անվճարունակության հատկանիշներ, ընկերությունն ինքնիշի յի եղել կատարել պարտավորվածությունները եւ ՀՀ կառավարության առընթեր հարկային պետական ծառայության հայցի հիման վրա դատարանի 2003 թվականի դեկտեմբերի 29-ի վճռով ճան նակ եւ ընկերության գործունեությունը դա դաثارեցվելը։ Պարտապանին High Büreau AG BB-ին պատճառելով խոշոր չափի 213.103.620 ՀՀ դրամի վնաս, բացի այդ պետությունը ձերկվել է իրեն պատկանող 80% բաժնեմասն արդյունավետ տնորինելու հնարավորությունից, բորի հետևանքով բաց է թողել ընդհանուր 205.700.000 ՀՀ դրամ ներդման ծevo արտահայտված օկուտը գրելով խոշոր չափի վնաս։ Ձերկ ելված Բավարար ապացույցների համակցությամբ Նազի Կամիրանին մեղադրյանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 100 78-րդ հոդվածի, 43-րդ մասի առաջին կետով, 184-րդ հոդվածի գույքային վնասպատճառները խախբայության կամ վստահության չարաշահելու եղանակով առաջին մասով եւ 193-րդ հոդվածով կանխամտածված սնանկությունը նրա նկատմամբ որเปս խախանման միջոցով են տրվել ստորագրություն չհերանալու մասին։ Նախաքննությունն ավարտվել է եւ քրեական գործը մեծադրական յեճակացությամբ ուղարկվել է դատավարական ղեկավարում իրականացնող դատախազին։ մարզի սարգելի գործընկերներ սկսում ենք 2021 թվականի մարտի 11-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները միջչորակային ադրադառնալը պիտի ցավով նշեմ որ բավական երկարատև ընդմիջումից հետո մենք նոր տիպի կորոնավիրուսի մեկօրյա նոր դեպքերի էական աճ ունենք եւ, և, և, և 700-ից ավել ունենք մեկ օրվա դրական ախտորոշված տիկին Ավանասյանը, կընտրեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ։ Երեք իրականացվել է 4285 թեստավորում, որից դրական են եղել 748-ը։ Ինչպես եւ կանխատեսում էինք անցած շփատ, մենք ունենք բավական աճ հիվանդացության։ Այս պահին մեր ակտիվ դեպքերի թիվը 6772-ն է որոնցից 901-ը հոսպիտալացված են։ Մենք այս պահին ունենք ծավալված 9 բժշկական կենտրոններ, ովքեր որ, որ սպասա, որոնք որ спасарку են COVID-ի հիվանդների եւ ներկայումս ազատ մոտ 100 մահճակալ ունենք։ Այս օրերին եւս շարունակում ենք ծավալման աշխատանքները, ըհնթացը տեսնելով աճի տեմպը բայց ուզում եմ զգոշացնել որ իհարկե մահճակալների տիվը անսպարճ է եւ պետք է ամեն ինչ անել որպիսի մեր հիվանդների տիվը ավել չլ չլինի այն կարողություններից որոնք որ մենք ունենք եւ չունենանք այլ պացիենտներ ովքեր որ հիվանդ կլնեն տանը կմնան եւ հնարություն չեն ունենա հոսպիտալացվելու ամեն դեպքում այդ խնդիրը լուծելու ձեւը եւ տարբերակը այն է որ մենք բոլորս հակահամաճարակային կանոնները մաքսիմալ պահենք եւ պետք է մեր խնդիրը լինի որ մենք շարժվենք այն ճանապարհով որ լրացուցիչ ճամարապակումներ սահմանելու անհրաժեշտություն չլինի ես խնդրում եմ կոչ եմ անում մեր հանրությանը մեր ժողովրդին առանձնահատուկ ուշադրություն դարձնել խնդրի վրա որտեվ մեզնից յուրաքանչյուրի անհատական մոտեցումը եւան նշանակությունը ունենալով այս հարցում ինչ վերաբերում է առողջապահության առողջապահական հզորությունների ծավալմանը մենք նախկինից արդեն ըստեղիքան գործող պլան ունենք եւ այդ պլանով կարաշնորթվենք խնդիրն այն է որ եկեք ամեն ինչ անենք որպեսզի այդ նախկին առավելագույն ծավալման անհրաժեշտությունը ուղղակի չլինի եւ դա գահված է մեզնից շատ լավ արգելիկ